Աստծո խոսքը մի դիգարտանք առաջին Կորինթացիս 15-րդ գլխուն 1-8-րդ համարները։ Եղբայրներ, ձեզի կիմացնեմ այն ավետարանը, որ ես ձեզի քարոզեցի եւ որը ընդունեցիք, անով վրա հաստատված եք։ Որով կփրկվի գալ, եթե ամուր բռնեք այն խոսքը, որ ես ձեզի քարոզեցի, այնպես որ բարապ դեղը հավատացած չլակ։ Վասնզի ամենեն առաջ ես ձեզի ավանդեցի, զանիգա, որ ես ալ ընդունեցի, թե Քրիստոս մեր մեղքերուն համար մերավ, քրքերուն ըսածին համեմատ։ Եվ թաղվեցավ, որ հարություն արավ երրորդ օրը, քրքերուն ըսածին համեմատ։ Եվ երևցավ Կեփասին, ու ետքը 12-ին, ետքը 500 է ավերի եղբայրներու, մեկտեղ երևցավ, որոնց մեջ հատերը մինչև հիմա Գաբրին և ոմանք ննջեցին։ Ետքը երևցավ Հակոբոսին, ետքը բոլոր առաքյալներուն։ Ամենեն ետքը, որպես թե վիժաձիմը, ինձյալ երևցավ։ Բարոն Տերահավատին դիգինը մահացած էր։ Իր սիրելի բարեկամները շուրջը հավաքված կճանային զինք մխիթարել։ Դիգինը քրիստոնյա հավատացյալ մներ և շատ անգամ իրեն խոսած էր, թե մահվանե անդին հավիտինական կյանքը գա։ Իր բարեկամներեն բարոն հավատացյալն ներկա էր հոն, ինք կկճանար մխիթարել բարոն Տերահավատին, թե արիդ Եվ միջոց կա օրմը բարոն Տերահավատը թացյալ իր սիրելի դիկնոջ միանալու և հավիդյան իրեն հետ լալու։ Բարոն հավատացյալը գճանար զանազան աստվածաշունչեն համարներ մեջ բերել Աստծո խոսքեն և իր սիրելի բարեկամը մխիթարել։ Հիսուսը ասավ անոր, ես եմ հարությունն ու կյանքը, ան որ ինձի կհավատա, թեև մեռնի, պիտի ապրի։ Իրիկունը, երբ ամեն իր բարեկամները իրենց զուները վերադարձան, բարոն Տերահավատը իր սենյակը մտավ և դիտնոջ պատկեր առնելով թարնապես լացավ, քանի ալհույս չուներ զինք տեսնելու։ Անգողինին վրա բարգած, աչքերը թևի առաստաղ սևերած բարոն Տերահավատը իր խորհուրդներում մեջ թաղված կմտածեր կյանքի դարունակության մասին։ Ինք որ ամեն ինչ ուներ, թիրք, քորձ, դրամ, մարդոց հարկանքը, սակայն իր մեջ միշտ պարաբություն մգար, որ չեր գտնար լեցնել կամ հասկնալ։ Հիմա այդ պարաբությունը ավելի շեշտված և զորավոր էր, մանավանդ որ դիգինն ալ գործընծուծած էր։ Ինք միշտ դրամապանական անցմը եղած էր, կյանքի բոլոր հարցերուն մոտեցած էր իր մտքով, հիմնվելով դրված փաստերու և իրականություններու վրա միայն։ Զինք բնավ չեր հետաքրքրել որևէ մյութ, որ մտքով չեր գնար հասկնալ, և դրամապանական փաստերու վրա հիմնված չեր։ Վերջապես գործի աշխարհի մեջ ինք հաջողություն կտած էր, քանի որ իր խելքը և դրամապանությունը կործածած էր, և այսօր հարկերի դեղմը հասած էր միայն ու միայն իր մտքին և փազուգին միջոցով։ Բարոն Տերահավատը հանգած նկատեց, որ բոլոր կյանքի ընթացքին զանազան հարցերուն իր խելքով և դրամապանության մոտեցած էր, բայցի այդ հարցումին, որ արդյոք մահվանե ետք կյանք կար, արդյոք իրապես գնար իր սիրելի դիկնոջ թարցյալ տեսնել։ Իր միտքը եկավ դիկնոջ խոսածները և հավատացյալ բարեկամին խոսքերը, թե ինչպես այս հարցումներուն պատասխանները աստվածաշունչին մեջ գային։ Ինք որ քիչ թե շատ կաղապար ուներ, մտածեց, որ բոլոր գրոհներու առաջնորդներեն միմիայն Հիսուս Քրիստոս համարձակեցավ խոսիլ մահվանե ետք կյանքի մասին։ Միայն անիկա գրծավ ասել, թե ինք հարություն արավ և հավիդյան Գաբրի և զորություն ունի իրեն հավատացողներուն այս հավիդենական կյանքը դալու։ Բարոն Տերահավատ այդ գիշեր որոշեց, թե այս հարցին մեջալ իր միտքը և դրամապանությունը պետք է կործածել, և նաև որ արդյոք այս հարության հարցը դրամապանական է, արդյոք իրականություններու և փաստերու վրա հիմնված է, թե ոչ առասպել մնե, որ դքետ մարդիկ, անդրամապանական մարդիկ իրենց սկացումներուն վրա հիմնվելով, այս նյութերով իրենք զինենք կմխիթարեն և Գաբրին երազային աշխարհի մեջ։
այս խորհուրդներով կուն մտավ։ Հաջորդ առավոտ որոշեց մի քանի օր կորձեն բացակայել եւ այս նյութին շուրջ մտածել եւ բրբդել։ Թուղթ եւ մարդիտ մարնելով գրեց այն փորոր հավանականությունները Հիսուսի հարության հարցին շուրջ, որ գտնար իբր դրանփանով անց մտածել, բրբդել եւ անոնց պատասխանները գտնել։ Անկիդերտ է, եթե Հիսուսի հարությունը սխալ փաստե, ամեն ինչ հոն կվերջանա։ Իսկ եթե Հիսուսի հարությունը շիտակ փաստե, այն ադեն ամեն ինչ կփոխվի։ Այս մեկ հարցեն գախել էր Հիսուսի վստահելի եւ ճշմարիտ անց մնալու իրականությունը։ Ինքս ասա թե երրորդ օր հարություն մի դառներ։ Եթե իսկապես հարություն առաջ չէ, ուրեմն անսուտ խոսած է։ Եվ ատկե այդ ինչ պետք են իրեն Հիսուսի փորոր խոսքերը, կորձերը եւ խոստումները, եթե ինք խապեպա անցմը եղած էր։ Բարոն Տերահավատ 5 հավանականություններ գրծավ մտածել եւ գրել թուղթին վրա, որպեսզի գարենա զանոնք բրբդել եւ այս հարցումներուն պատասխան գտնել։ Առաջին հասավ թե թերևս Հիսուս բնավ խաչին վրա չի մահացավ։ Երկրորդ կամ աշակերտները իր մարմինը գերեզմանեն կողցան եւ դարին եւ այս պատմությունը շինեցին։ Երրորդ աշակերտները թերևս մտամոլորած էին, այսինքն գերեվագային։ Չորրորդ այս բոլորը առասպել մներ շինձու հեքիաթը, որ մարդիկ կհետևեին, եւ հինգերորդ գտնալալ որ վերջին հավանականությունը, որ այս բոլորը շիրագեին։ Եվ պարոն Տերահավատ սկսա բրբդել, քիրքեր բանալ, ինտերնետը բանալ եւ շատ մը քրություններ գարտալ, որպեսզի գարնա այս հարցումներուն պատասխան տալ։ Առաջին, արդյոք գուզեր պարոն Տերահավատ գուզեր վստահալար, թե արդյոք իսկապես Հիսուս խաչապայրին վրա մահացավ, թե ոչ բարձ իր գիտակցությունը գործընծուց, իր ձևով մը ուշքը գործընծուց այդ բոլոր դարավանքներուն դագը, եւ յետքը ձևով մը գրծավ ողջ մնալ, եւ երբ զինքթերին գերեզմանի մեջը գաստուրվեցավ, ուժը վերան եկավ եւ դարձյալ իր կյանքը շարնագեց, եւ ասիգա իբրև հարության պաստ դրվեցավ աշակերտներուն, եւ ուզեց վստահ լալ, սակայն ուզեց վստահ լալ, որ ասիգա գրնար իրականություն դառնալ։ 1800 տարվա պատմության ընթացքին տեսավ, որ ոչ մեկ անձ գրծած էր այս իրականությունը մեջտեղ բերել։ Միմիան վերջին 200 տարիներուն ընթացքին սկեպտիկներ, թերահավատներ այս խաղապարը մեջտեղ բերած էին, որ իսկապես Հիսուս խաչապայրին վրա չէր մահացած։ Բրբդեց հրոմեական եւ հրեական բոլոր գիրքերը, պատմությունները, որ այդ ժամանակի մարդիկ գրած էին, հավատացյալ կամ ոչ հավատացյալ։ Բոլորն էլ գհաստատեին, թե Հիսուս մահացած էր խաչին վրա։ Մանավանդ Պիլատոս, որ այդ օրվա գուսակալն էր, հաստատած էր, երբ հրաման էր գուսակալը, հրոմայացի գուսակալը, որ ամեն մարդոց մի ավելի զորավոր էր, իր խոսքը վերջնական էր եւ 100%-ով կգադարվեր։ Հրոմայացի սիմվորները, որ խաչին շուրջ հավաքված էին, իրենց հրամանը 100%-ով պետք էր գադարեին, եւ գարերի չէր, որ անոնք գես մերած անցմը խաչեն վար իջեցնեին։ Ագանադեսները, որ Հիսուսը ողջ տեսան հարությանեն յետքը, ոչ մեկը անոնց մի վիճեցավ կամ նյութ հանեց, որ Հիսուս մերած չէր խաչին վրա։ Այդ օրերու աշխարհիկ եւ ժամանակակից բոլոր պատմապաններ փաստած էին, որ Հիսուս իսկապես մերած էր խաչին վրա, եւ ամենաանասված մարդիկ նույնիսկ ընդունած էին, որ Հիսուս մահացած էր խաչին վրա։ Այս հարցումին դրամապանական պատասխան մտնելով, պարոն Տերահավատ ասավ, այս գարելությունը ուրեմն իրականություն չի գտնարալ, Հիսուս մահացած էր խաչին վրա, եւ այդպես գերեզմանը ծրված էր, եւ անցավ երկրորդ հարցումին պատասխանը գտնելու։ Արդյոք
աշակերտները մարմինը Հիսուսի մարմինը քողցան եւ ասին որ Հիսուս հարություն արած է գարերություն մներ բայց ինքը դրան բանական անցնելով մոտեցավ այս հարցին որբեսի քննեզան առաջին նկատեց որ Հիսուսի մարմինը ընդրված էր գերեզմանի մեջ որ բավական հայտնի գերեզման մներ գրնային մարտի կերտալ դեսնել որովհետև հարուստ անցիմը գերեզման մներ գերեզմաններ երևելի անցիմը Հովսեփ Արիմաթացի որ այն ադեն անդամ էր հրյա քերակուն բարձրակուն խորհրդին որ 71 անդամները կփաղանար եւ գեղեկաբարբեր քահանայեւեդին այն օրվա քահանայեւեդին միջոցով եւ ասոնք ունեին գորոշեին գրոնական քաղաքացիական եւ իրավապանական բոլոր հարցերու շուրջ քերակույն անդամը լալով խորուրդը լալով որոշումներ գարնեին եւ մտածեց որ եթե իսկապես Հիսուսի մարմինը խաչեն դուրս քերեզմանեն դուրս կողծված էր առաջին անձը դիտելար Հովսեփ Արիմաթացին որ այս իրողությունը փաստեր եւ այս Հիսուսի հարության լուրը սուտ դարած էր երկրորդ նկատեց որ 16 զինվորներ, հրոմայեցի զինվորներ հոնդրված էին գերեզմանի շուրջը, որ 24 ժամ բահագություն ունելու իրավունք ունեին կամ բարդականություն ունեին, ասոնք գդրիչ, զորավոր, խիստ զինվորներ էին, որ գարերի չէր մեկ անոնց ցերքեն Հիսուսի մարմինը դուրս կողնալ։ Երրորդ նկատեց, որ եթե Հիսուսի մարմինը մեկը կողցած լար, անպայման մեգը մեջտեղ պիտի հաներ զանիգա։ Երբ առակյալները սկսան վկայել խոսիլ, անպայման մեգը պիտի կար պիտի սեր, բայց դուք կխոսիք, ահա մարմինը, հոս թաղված է, այդ ինչ թաղի մեջն է, այդ ինչ շրջանի մեջն է, եկեք և դեսեք, և այս բոլոր հարցը պիտի վերջանար։ Բայց ոչ մեկ քրություն, ոչ մեկ հագարակություն, ոչ մեկ ցեվով այս իրողությունը փաստող հագարակ փաստ գոյություն ուներ։ Եվ բարոն Տերահավատ հավատաց, որ այս իրականությունն ալ կարելի չէր, որ պատահեր։ Երրորդ, հսավ թերևս այս մարդիկը, աշակերտները, մտամոլորած էին, երևակային, բավական դժվար շապատ մներ իրենց համար, սկացական շապատ մներ իրենց թակավորը, առաջնորդը, երեք տարվա գործունեցած էին, դերևս սկսան երևակայել, երևակայական բաներ դեսնել եւ ադիգա իրականություն սեպեցին Հիսուսի հարության։ Բացավ հոգեպաններու քիրկերը եւ նկատեց, որ այո, գարելի է մեկը մտամոլորություններ ունենա, երևակայություններ ունենա, դեսնա բաներ, որ ինք գնաց խոսիր անոնց մասին, բայց նկատեց, որ բոլոր հոգեպաններ գսեն, որ ադիգա անձնական փորձառություն մգրնալալ միմյան։ Նույն բանը, նույն անձը, նույն վիճակը, նույն տեսիլքը գարելի չէ, որ 100%-ով մեկը ավելի անձեր ունենան միևնույն ժամանակ։ Ուր մնաց 500-ը ավելի, ուր մնաց առաքյալները, բոլորն ալ նույն բաները տեսան, բոլորն ալ Հիսուսը տեսան, բոլորն ալ անոր հետ խոսակցեցան, անոր հետ ճաշ կերան, հարաբերություններին եւ այլն։ Եվ պարոն Տերահավատ սա ասիգա ալ գարելի չէ, որովհետեւ այս փորձառությունը անձնական փորձառությունն է եւ չի գտնար հավաքական փորձառությունը լալ։ Չորրորդ, սա թերևս այս բոլորը առասպել մնե, հեքիաթ մնե, թերևս մեկ անձ, երկու անձ ասիգա բոլորը մեջտեղ բերին եւ այսպեսով փոխանցվեցավ Պերնե Պերան անցե անց եւ ժամանակի ընթացքին այդ սուդը, այդ խապկանքը իրականություն դարձավ։ Երբ կսերդեր այս հավանականությունը, նկատի արա, որ ագանադեսներ կային եւ երբ առասպելմը հեքիաթը գրնա պատմվիլ եւ միևնույն ժամանակ վգայողներ կային, ագանադեսներ կային Հիսուսի, առոնք շատ շուտով գնային ասել, այդ ցերսածը շիդակ չէ, եւ այդ բարգածն ալ
այդ իրողությունն ալ սուտ հանել։ Ետքը առասպելներ, հեքիաթներ ժողովուրդներու մեջ շատ կան, այո, շիտակ են, բայց անոնք ժամանակ կուզեն, որպեսի սուտը կամ պատմությունը, հեքիաթը իրականություն կամ ժողովրդային հեքիաթ դառնա։ Հիսուս երկու երեք օրվա մեջ արդեն հարություն առած էր, ուրեմն գարերություն չի կար, որ ասիկա առասպել մալլար։ Ետքը կրություններ կային, աբեդարաններ կային, որ բոլորովին այս սուտը գնային, այս հեքիաթը սուտ հանել։ Նաև գար բարապ քերեզմանը, նաև գար առաջ աշակերտներուն վստահությունը, կաչությունը, անոնց վկայությունը, որ Հիսուս գաբրեր։ Այս բոլորը չէր գնար բացադրվիլ, եթե Հիսուս իրական հարություն առաջ չէր, եւ այս բոլորը առասպելներ էին։ Ուրեմն սավ, երբ այս իրողությունները մեկտի տրավ, շղթական իրողությունները, պարոն թերահավատ բավական համոզվեցավ, որ թերևս սսավ հարությունը գարելի է, որ բադահածի։ Սսավ ես դրամպանական անցմնեմ, հիմանայիմ մյուս անգույնեն, մյուս կողմեն, որ արդյոք ինչը հավանականությունը, որ հարությունը ճշմարտություն է, հարությունը իսկապես պատահած է։ Նայեցավ առաջին գերին, որ հարության առաջին բգաները գիներ էին։ Եվ այդ ժամանակ գիները երկրորդ հասակարգ կսեպվեին այդ քաղաքի մեջ կամ այդ շրջանագին մեջը։ Իրենց վկայությունը շատ անգամ թադարաններուն մեջ չէր ընդունվեր, եւ ցեբոմը մտածեց, որ եթե իրական այս հարության հարցը աշակերտները շինածեին եւ գուզեին իբրև իրականություն ձախել մարդոց, սա միտեսեին, որ առաջին տեսնողները Հիսուսի վկայները, որոնք խոսեցան իրեն հետ, որոնք իրեն հետ հաղորդակցություն ունեցան, պետք էին լալ աշակերտները։ Ուրեմն ինչու գիները նախ զինք տեսան։ Ասիկա ասել է, որ այս բոլորը նախամտածված չէր, հաբա աստվածային միջոցառում մներ, որ դգար անոտներով սկսավ Հիսուսի հարության լուրը։ Ետ գնայեցավ, որ բավական ագանադեսներ կային Հիսուսի հարության։ Ինչպես որ գարտացինք, շատ մը անցերու երևցավ Հիսուս, 10 տարբեր արիտներով իր աշակերտներուն երևցավ, եւ նույնիսկ մինչեւ 500-ը անցերու, որոնք բողոսարակյալ գսե, դագամին անոնցմե ոմանք ողջ են, ոմանք ննչած են, բայց ոմանք ալ ողջ են, այսինքն գրնակ երթալ անոնց հարցնել, անոնցմե անոնց վկայությունը լսել։ Պետրոս արաքյալ, արաքյալներն ալ, իրենց ցանկերը զոհելու պատրաստ էին այս իրականության համար։ Օրինակայ համար գարտանք Կործ կարակերոց 10:39-ին մեջը, որ Պետրոս արաքյալ Եսարիո մեջ իր վկայությունը գտա եւ գսե հետեւյալը։ Կործ կարակերոց 10:39-ը եւ Պետրոս արաքյալ գսե. Եվ մենք վկայենք այն ամեն բաներում, որոնք Հրյաստանի ու Երուսաղեմի մեջ, որ փայտեն գախված սպաննեցին ալ։ Ասված Զանիգա երրորդ օրը հարուցանեց եւ հայտնի երավ Զանիգա։ Ոչ թե բոլոր ժողովրդին, հապա մեզի նախավես ասուծմե վկա ալալու ընդրվածներուս, որ իրեն հետ գերանք ու խմեցին գալ անոր մերելներեն հարություն արները ետք։ Շատ հստակ է Պետրոս արաքյալին վկայությունը, որ ինք Քրիստոսի հետ, իրենք Քրիստոսի հետ դեսնվեցան, խոսեցան, ճաշկերան, եւ այդիկա էր, որ իրենց քաչություն տվավ իրեն վկաները լալու, իրենց կյանքերը տալու։ Պարոն թերահավատ նայեցավ, որ պատմությունը բավական զորավոր է, փաստերը բավական զորավոր է, եւ այս պատմությունեն թյուրին-թյուրին դուրս պիտի չիգար նա ելալ։ Երբ նայեցավ աշակերտներուն, անոնց մղումներուն, անոնց քորձին, որ վախկոտ, թերահավատ
իրենց առաջնորդը թողեցին, մեկը մատնեց, մեկը ուրացավ, մյուսները փախուստ տվին, եւ երկրորդ էջը նայեցավ Հարությանեն յետք, որ անոնք քաչ վգաներ պատրաստ էին չարչարվելու, խոնար անցիկ փանդերու մեջ իրենց ընտանիքը ցկած ուրիշ քաղաքներ կացին վգայելու, եւ դեսա, որ մեծ դարբերություն կա երկուքի մեջտեղը։ Հասավ անպայման քեր բնական փամը եղած լալու է, որ այս մարդիկը, որ ոչինչ էին եւ հիմա եղած են քաչ վգաներ Քրիստոսի, եւ միչեւ անշուշտ մահվան բոլորն ալ կացին, բացի մեկեն։ Վերջապես բավական համոզվել է յետք, տեսա, որ այս աշակերտները 20 տարվա ընթացքին բոլոր Երուսաղեմի եւ Հրեաստանի հոգեոր գնոնական վիճակը փոխեցին։ 50 տարի չանցած ամբողջ աշխարհը դակնու վրա արին, հռոմեական աշխարհը, երբ քաղաքի քաղաք կերտային, գյուղեքյուղ կկարոզեին Քրիստոսի հարությունը, հավիտենական կյանքը։ Եվ 50 տարվա ընթացքին հսկա հռոմեական գայսրությունը, որ ամենազորավոր գայսրությունն էր այդ ժամանակ եւ բոլոր պատմության ընթացքին ամենազորավոր գայսրություններից մեկն էր, գրեթե դաբալելու վրա էր, որովհետեւ իրենք Քրիստոն, իրենք կխոսեին Քրիստոսի մասին, որ գաբրեր եւ հարություն արած էր։ Պարոն Տերահավատ, այս բոլորը նկատի առնելով, սավ անպայման մեծ կերպնական իրողություն եղած է, եւ այդ իրողությունը միմյան հարության իրականության վրա կրնալալ, եւ համոզվեցավ հարության ճշմարության վրա։ Համոզվեցավ, որ միմյան Տեր Հիսուս Քրիստոս ինքն է, որ ունի հարության քաղնիկը։ Ինքը ասավ, ես եմ հարությունը եւ կյանքը։ Ոչ թե միմյան հարություն գուդար ինք, հավա ինքն էր հարությունը։ Ոչ թե միմյան կյանք գուդար ինք, հավա ինքն էր կյանքը։ Շատ մահամարներ կան անշուշտ Աստծո խոսքի մասին, հարության մասին, որ ժամանակ չունենք կարդալու, սակայն այս բոլորը կարդալի է պարոն Տերահավատ, իտեմ այս բոլոր դրամապանական եւ իրողություններուն վրա հիմնված փաստերուն պարոն Տերահավատ մի քանի օր յետք հավատացյալ իր բարեկամին կանչեց եւ անոր պատմեց, թե ինք հիմա լման համոզված էր հարության իրականության եւ քրիստոնեական ճշմարության վրա, եւ թե ինք ալ կպապակեր քրիստոնյա դառնալ, քանի եթե այդպես չներ, անդրամապանական բիդելար իր կյանքը շարունակել։ Իր բարեկամ շատ ուրախացավ, որ ինք այս եզագացության հասել էր, եւ անոր պետք եղած խոսքերը, կաչարերությունը եւ ծուցմունքները տվավ։ Երկու օր առաջ ուրբաթ էր։ Հիսուս աղոթեց, Պետրոս քնացավ, ութան մատնեց, Պիլատոս ցերկերը լվաց։ Ուրբաթ էր, հրեա ասկին փարսակուն խորուրդը թավատրեց, ժողովուրդը խաչը հանե բացականչեց։ Աշակերտները ծիրուսան եղան, Մարիամ լացավ, Պետրոս ուրացավ։ Ուրբաթ էր, հռոմայեցիներ Հիսուսը ձեզեցին, ծիրանի հագուստ հագցուցին, բուշերը բսակով թակատրեցին։ Ուրբաթ էր, Հիսուս խաչը առնելով քողքոտակը բարձրանա, արյան գաթիլները ճամպուն վրա գաթիլ-գաթիլ գհոսին, մարմինը գթողար, հոգին դրդում էր։ Ուրբաթ էր, աշխարհը գհաղթեր, մարդիկ կմեղանչեին, չարը գուրախանար։ Ուրբաթ էր, զինվորները Հիսուսի ձեռքերը խաչին կամեցին, անոր ոտքերը նույնպես, երկու ոճակոծներու մեջտեղ զինք խաչը բարձրացուցին։ Ուրբաթ էր, աշակերտները գդարագուսեցան, ինչ էր, որ կբադահեր իրենց թագավորին, Փարիսեցիները գոչում կնեին, իրենց նպատակին վերջապես հասած էին։ Ուրբաթ էր, Հիսուս խաչեն գաղված էր, հոր աստուծմեն լքված էր, մինակ կչարչարվեր, մեկը չի գար զինք փրկելու։ Ուրբաթ էր, երկիրը շարժեցավ, երկինքը խավարեցավ, Հիսուս իր հոգին ավանդեց։
Ուրբաթ էր, հույսը կդրվեցավ, մահը հաղթահարեց, մեղքը թագավորեց, սատանային ամենա ուրախ օրն էր. Ուրբաթ էր, Հիսուս թաղվեցավ, գերեզմանը կնքվեցավ, ժայռով կոցվեցավ, զինվորները բհակեցան, ամեն բան վերջացավ, բարդությունը վերջնական էր. Բայց այսօր գիրագի է, արշալույսը ծակեցավ, գիներ գերեզման կացին, քարը ով իրի կլորե էսին, դխուր էին և հուսահատ, վերջին բարդականությունն էր, որ պետք էր ընեին, աշակերտները ծիրուցան էին. Գիրագի էր, գերեզմանին քարը կլորված էր, Հիսուսի մարմինը վերցված էր, գդավները ձալված էին, բահաբաններ մերածի պես էին, գիրերում վախը գրտնապատկված էր. Գիրագի էր, ողջ մերելներում մեջ կփնտրեին, դարագուսանքի մեջ էին, հոնչեր ան, բայց ով զինք վերցուց, իր խոստումները մորցած էին. Գիրագի էր, շուտով լուրը աշակերտներուն հասցուցին, այս գիները ծունորած բաներ կխոսեին, Պետրոս և Հովհաննես շուտով վազեցին, այո, գերեզմանը բարաբեր, գդավները հոն էին, վարշամագը ձալված էր, եղած բանը չէին հասկնար. Գիրագի էր, հրեշտակները ուրախության մեջ էին, կորձի վրա էին, քարը կլորեցին, լուրը փոխանցեցին, աշակերտները դարագուսանքի մեջ էին. Գիրագի էր, սատանան մտահոգ էր, ինչ կպատահեր, պատմության վերջատությունը վերջացած էր, խնդիրը փակված էր, ինչ կպատահեր. Գիրագի էր, զինվորները քաղաք վազեցին, քահանայապետներուն լուր տվին, Հիսուսի մարմինը գերեզմանի մեջ չէր, ձերերը շտապ ժողով էին, հարցը տրամով գլուձենք ասին, գուսակալին գհաջեցնենք ասին, պատշատ մտահոգ էին. Գիրագի էր, աշխարի պատմության ամենակարևոր օրը, գիներ արդու իրենց փնտրած դերը տեսան, աշակերտները դարագուսեցան, ծնորած գիներ ասին, կոծ թռներուն ետև բահվդած էին, շուտով հրյաները զինենք պիտի ծերպակալեին. Գիրագի էր, հանգարց Հիսուս անոնց մեջտեղ գայնեցավ, խաղաղություն ծեզսավ, իր ցերքերն ու գողը ծծուց, իրենց հետ ճաշ կերավ. Գիրագի էր, դիեզերքը ծնձած, մեղքը թողած, մահը բարդվեցավ, սատանան թատաբարդվեցավ, պատմությունը փոխվեցավ. Գիրագի էր, Ուրբաթը անցավ, խաչյար Քրիստոս հարություն արավ, ես եմ հարությունը ու կյանքը ասավ, ասածը հրավ, խոսածը կատարեց, մարդկության փրկությունը ապահովեց, մեղքերու թողություն բերավ, մահվան խայթոցը մեղքը հանցնվեցավ, գերեզմանին հաղթությունը բարդության դարձավ, վախկոտ աշակերտները գդրիչ դարձան, աշխարհը դակնու վրա արին, եկեղեցին հիմնեցին, հարյար Քրիստոսը քարոզեցին, մարդիրոսվեցան. Բարք Աստուծո, գիրագի է, Ուրբաթը անցավ, մի միայն քանի որ Քրիստոս հարյավ իմ մերելոց։